Wo, Paul? Waar heb je dit? Waar? Woont ze? Papa, rijd je al iets kwaad, of je merkt ze gisteren stief? Inchun. Hoe rijd je al iets tegen nooit kennen? Kijk eens wat er. Is het niet zo? Had je er leek? Normal. Normal. Dar eu zic, gumartam gnam. Gumartam duc zic, carnă, chișul, bă. Zic, gumară verță. Iar eu sunt azi, adrem, gumară, îmi tare chis. Hai din tanum! Are vos, hai din tanum! Orchez mi bana arnes, hai ca. Bai, efi... Chis! Ena gumară, gumară, Cezarosun, gorțe tarjosun. Apoi, cum a galtum, e meta tarumem. De gânați, Bare, papi! Onsec! Esiș la gorțec! Esiș la gorțec! Ձեր գործնա, այս գումարը վերցեք։ Բայ ախպերս ի՞նչ դեղից։ Վերցեք։ Բայց ավելի։ Վերցա, վերցա։ Բայ։ Վերցեք, ձեզ մի բան կանեք։ Այմա չա։ Հետա մի վախեցի, ես օգնում ձեր նման մարդկանց, վերցա։ Ձեր գործնա անունը։ Վերցա, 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 օպա ջան, վերցա։ Վերցա։ Ես սրտաս տալիս եմ։ Ձեզ լավ աշխատանքային օր։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Լավ, ես դուրս եք մնացել։ Դուրս եք մնացել։ Դուրս եմ մնում, ես մի ամսա դուրս եմ։ Քե՞։ Մնացել Ղուկասյան Յարյանը աշխատելու։ Հա։ Մի շաբաթ աշխատել։ Դու քանի տարեկան ես։ Հա։ Քանի տարեկան ես։ 63։ Տուն չունեք։ Երեխեք չունեք։ Երեխեք ունեցնում շուտով բաժանում, կյանքին մեռնում։ Բաժանում։ Դու բարձում եմ մնում, մնացել եք արդեն տանտերը ուրիշներին է բարձում։ Սա դուրս է ժամին ի՞նչ եք անում։ Պարգը, պարգը դեսա չէ, ցուրտը խփես, դիմացա, ասա հենա։ Որտեղ պարկեցիք։ Այն ուշադրն եկա ներքին։ Հա։ Բաժը ներքին, այդտեղ էի։ Այդտեղ եք քնում։ Ես ի՞նչ ա, սրբի՞ չա։ Ես Անձրև ա գալիս, պտի անեք։ Ինչ անում, ես դուսի գպասում բանկան է գնում։ Ձերանը ո՞նց է։ Նանը։ Հա։ Մարտին։ Մարտին։ Ձեզ Մարտին, ես ձեզ $200 փող եմ տալի։ Շատ չէ։ Չէ, շատ չի։ Մնացեք ձեր համար մի բան անեք, ուն վարձեք, չի գիտեմ ապրեք։ Ուն շնորհակալ, ինքը շնորհակալ։ Իսկականը։ Ոսկավոտ քեզ պապա կոնտանիկի քո երեխեքի քո Եթե ամուսնացած ծնողներին բոլորին առողջություն հաջողություն ասում եմ։ Սրտանց։ Ես սրտանց։ Գնացի դե, ձեզ հաջողություն։ Կզում մերն ա շաշն ավակալ եմ։ Հաջողություն։ Ես բերի հաջողություն։ Բայ ճամապե։ Գնացեք միտեղ անձրևա գալի, չթրջվեք։